2007 թվականից պաշտպանել է տեխնազական ատենախոսին և ստացել իրավաբանական գիտություն է տեխնազույ գիտական աստիճան։ 11 թվականին գիտական ԵՊՀ գիտական խորհրդի որոշմամբ շնորվել է դոցենտի գիտական կոչում, որը նույն թվականին հաստատվել է Հայաստան Հանրության բարձրագույն որակավորման հանձնաժողովի կողմից։ 11 թվականներին Լույս հիմնադրամի աջակցությամբ սովորել և ավարտել է ԱՄՆ-ի Պենսիլվանիայի համալսարանի իրավունքի դպրոցը մագիստրոսական ծրագրով և ստացել է համապատասխան նաև որակավորումը։ Աշխատանքային գործունեությունը նույնպես բազմազան է, տարբեր 2003 թվականից աշխատում է տարբեր հաստատություններում, բավականին ծանր շիվ կենսագրություն ունի, մանկավարժական գործունեությունը 2005 թվականից դասավանդում է Երևանի պետական համալսարանի իրավագիտության ֆակուլտետում, որպես քրեական դատավարության և կրիմինալիստիկայի ամբիոնի դասախոս, իսկապան նաև դոցենտ, 2013 թվականից Հայաստանի ամերիկյան համալսարանում է դասավանդում, է արտադրության ակադեմիայում փաստաբանների փաստաբանական դպրոցում, դատախազական դպրոցում, դատական համակարգի դպրոցներում, որպես և իրավաբան և իրավագետ բավականին լուրջ կրթություն է ստացել և կարծում եմ նաև գերազանցին բոլոր տեղեր ավարտելով ունի նաև ծանրակշիր գիտելիքներ և մոտեցում։ Արման Թաթուլյանի մենք առաջադրելուց առաջնորդվել ենք մի քանի չափանիշներով և չափորոշիչներով։ Նա բավականին հավասարակշռված, բավականին լուրջ անձնավորություն։ Քաղաքական առումով որևիցե մի կերպ չի եղել և չկա որպես ակտիվ քաղաքական գործընթացներում դրսևորվող անձ։ Իր աշխատանքի ընթացքում, անկախ նրանից դա եղել է արտադրության նախարարում, թե կառավարության ներկայացուցիչ մարդու իրավունքների եվրոպական դատարանում, բացառապես առաջնորդվել է իր մասնագիտական չափանիշներից և չափանիշներով։ Մենք գիտենք, որ դատաիրավական բարեփոխումների շրջանակներում քրեական դատավարության օրենսգիրքը զբաղեցնում է հիմնական որպես իրավական ակտը և բավականին ծավալուն աշխատանքի։ Արման Թաթոյանի արտադրությամբ նաև նշանակվելու մի նաև գործոնը նաև այն էր, որ կարողանա նաև որպես հիմնական գործագետ, մասնագետ աշխատանքային խմբում ներգրաված և ընդգրկված, կարողանա նաև ազգային ժողովում ներկայացնի այդ ստատուտը։ Բավականին սկզբունքային մարդ է, ես կարող եմ ասել հատկապես քրեական դատավարության օրենսգրքի աշխատանքային խմբում մեր համատեղ աշխատանքի ընթացքում, և կարծում եմ նաև նոր սահմանադրությամբ և մարդու իրավունքների պաշտպանի նոր ընկալմամբ մենք պետք է ունենանք այնպիսի մարդու իրավունքների պաշտպան, որը ոչ միայն ֆիզիկապես ներկա լինի այս կամ այն գործընթացների կիզակետերում, այսինքն հանրահավաքների տարբեր միջադեպում ոչ միայն կարողանա ֆիզիկապես ներկա լինել, այլ նաև ունենա համապատասխան գիտելիք, ունակություններ, որպեսզի կարողանա վերարտադրի, վերլուծի տեղի ունեցածը և ֆունկցիան նաև դրա սկզբնախումները վերացնել, այսինքն պատճառները վերացնել։ Մեր մարդու իրավունքների պաշտպանի այս նոր ուղեցումները կրանում է նրանում, որ նոր սահմանադրությամբ նաև պետք է մի շարք օրենսդրական բարեփոխումներ իրականացվել և օրենսդրական ստակեցնել, որպեսզի մարդու իրավունքների ոտնահարում այս կամ այն պետական կառույց լինի, մասնավոր կառույց լինի, դրանք չլինեն։ Եվ կարծում եմ Արման Թաթոյանը նաև իր աշխատանքային պրակտիկան, որը այս տարիների ընթացքում և փորձը ձեռք է բերել, կարող է նպաստ օգտագործել այս կարևորագույն ժամանակահատվածում։ Ինչի համար եմ սա նշում, որովհետև նոր սահմանադրությունը մարդու իրավունքների պաշտպանին վերաբերված է ավելի լայն իրավունքներ և լիազորություններ։ Միևնույն ժամանակ պետք է լինի շատ սկզբունքային, շատ ազնիվ, լինի բարեկիրթ, լինի մարդ, ուրի խոսքը ոչ միայն բարձր կողմով ենթադրեն լսելի դառնա, այլ նաև ունենա ուժ։ Ես կարծում եմ Արման Թաթոյանը մեր տեսանկյունից այդ բոլոր չափանիշներին համապատասխանում։ Արման Թաթոյանի հետ կապված դրական են, ես արդեն նշեցի,
արտահայտվել եւ իրավապաշտպան կազմակերպությունների բազմաթիվ ներկայացուցիչներ, ինչի համար եմ սա նշում, որովհետեւ կարծես այլ խնդիր չտեսնելով, որը նաեւ դրական է, Արման Թաթոյանի անձի հետ կապված, Արման Թաթոյանի որպես մասնագետ իր անձի հետ կապված, հանգարում եմ ձեզ։ Արման Թաթոյանի անձի հետ կապված, ապա ծել են նաև առաջ քաշել միտը, հրապարակային օրենք կամ հանրային ճանաչում չունի։ Եվ եթե որևէ մեկը կարող է հանրային ճանաչման որևէ մեխանիզմ դնել եւ գնահատել, ապա կարելի է նաեւ փորձել Արման Թաթոյանի անձի շուրջ այս, այսպես ասած, քննարկումը, որ փորձել են ծավալել, այդքանը շնորհակալ գործ չէ, որովհետեւ որևէ ազդեցություն նշանակություն դարձած չունի, հետեւ Արման Թաթոյանը ներկայաս ազգային ժողովում բազմաթիվ նախագծեր քաղաքական ամբիոնից ներկայացնելով արդեն իսկ ինքը հանրային ճանաչում ունի։ Այսքանը մեր տեխնոլոգիի հետ կապված, եթե կան ինձ հարցեր, սիրով կպատասխանեմ։ Խնդրեմ։ Պարոն Սարգսյան, մենք ունեցել ենք մարդու իրավունքների 3 պաշտպան։ 3-ի դեպքում էր, երբ որ առաջադրվում էին, 3-ի դեպքում էր նույն ձևակերպումն էր, որ իշխանության դրածոն են, չնայած ես մեծագույն հարգանք ունեմ Տիկին Լարիս Հարավերդյանի համբեր, 3-ի դեպքում էր, հետո 3-ը դարձան վաղ կադր և ինչ-ինչ պայմաններում, տարբեր իրավիճակներում հրաժեշտ տվեցին իրենց պաշտոնին, հետո արդեն դարան իշխանության կադրը 3-ի վերջում։ Հիմա մենք ինչ երաշխիքներ պիտի ունենանք, որ ձեր ներկայացրած թեկնածուն աչքի առաջ ունենալով 3 նախորդների տխրահրչակ փորձը, երբ որ 3-ն էլ ի սկզբանե առաջադրման պահին հրչակվեցին, թե Տիկին Արավերդյանը, թե Արմեն Հարությունյանը, թե Կարեն Անդրասյանը իշխանության կներեք այդ կոպիտ բարի համար, բայց այդպես որակեց մամուրը դրածոն, այնուհետև տարբեր պատճառաբանություններով 3-ն էլ հրչակվեցին անհաջող կադր և տարբեր պատճառներով այսպես հրաժեշտ տվեցին իրենց պաշտոնին, մենք ինչ երաշխիք կարող ենք ունենալ, որ պարոն Թաթոյանը աչքի առաջ չի ունենա անհաջող կադր հրչակվելու մտավախությունը և չի մնա այն սահմանների մեջ, որը թույլ կտա իրեն երբևէ չհրչակվել անհաջող կադր։ Այդ անհաջող կադր հրչակումը, չգիտեմ, մենա 3-ի ճակատագրին չարժանանալը, այդ հարցադրումների պատասխանը մենք ինքներս պետք է տանք։ Վերցնենք, ենթադրենք վերջին պաշտպանի հետ կապված ամբողջ այս խոսակցությունները և իրավիճակը։ Երբ որ Նոն Անդրեասյան ազգային ժողովը ներկայացնում էր իր զեկույցը 2014-ի և 2015-ին, ընդամենը կարող են առանձնացնել 2-3 ելույթ, որ պաշտպանել են պարոն Անդրեասյանի որպես մարդու իրավունքների պաշտպան։ Մյուսները անկախնանից ընդդիմությունը իշխանություն են, կարծես թե, չգիտեմ, ամենաբարդ դրսևորումներով ու բառերով փորձում էին բնութագրել պարոն Անդրեասյանի գործունեությունը։ Հենց պարոն Անդրեասյանը հրաժարական տվեց, կարծես թե բոլորը փորձեցին, ինչպես Ուտիկ Հակոբյանը շատ ճիշտ բնութագրում, կրծքով պաշտպանել Կարեն Անդրեասյանին։ Հիմա մենք պետք է նաև կարողանանք այս կարևորագույն ժամանակահատվածին հնարավորություն տանք, անկախ նրանից Արման Թաթոյանն է, թե Զարուհի Փոստաջյանն է, թե Նարեկ Ալոյանն է մարդու իրավունքների պաշտպան, որպեսզի կարողանա աշխատել։ Կանխավ պիտակել, որ չգիտեմ, իշխանության դրածոն է, դա ընդամենը լրագրողական տերմին է, որովհետև իշխանությունն է, եթե կա սահմանադրությամբ այդ հնարավորություն առաջադրելու, և ազգային ժողովում կա մեծամասնություն, բնականաբար մեծամասնությունը ընտրում է իր թեկնածուին, և սա համարել իշխանության դրածով, այդքան էլ ճիշտ չէ։ Դրա համար կա մարդու իրավունքների պաշտպանի մի շարք երաշխիքներ։ Մարդու իրավունքների պաշտպանը օգտվում է պատգամավորների համար սահմանված անձեռնմխելիության այդ բոլոր երաշխիքներից, միևնույն ժամանակ մարդու իրավունքների պաշտպանի հետ կանչելու որևէ լիազորություն չունենք, բացառության, եթե որևէ հանցանք չի կատարվում։ Հետևաբար սա նույնպես երաշխիք է, որպեսզի մարդու իրավունքների պաշտպան հանգարդանից ով կտրվի, լինի անկաշկանդ, գործի բացառումը սահմանադրության և օրենքների լիազորությունների դիմիտում։ Այս առումով, եթե մենք, դուք, մենք, Տիկին Զորավյան, մեր մեջ քաղաքական կամ գտնենք և թույլ տանք ցանկացած մարդու իրավունքների պաշտպանի, ով որ կտրվի, աշխատի լիազորությունների դիմիտում, այդ նաև որակավորումների ձեռք կտա։
իսկ կոնկրետ Արման Թաթոյանի հետ կապված ես նշեցի իր բարձր մասնագիտական որակները, սկզբունքայնությունը, եւ նաեւ երբ որ նշում եմ արտադրության նախարար, որևիցե մի դեպ, որևիցե մեկը չի կարող մատնանշել, որ Արման Թաթոյանը որևէ ելույթում հանդես եկել քաղաքական դիրքորոշում հայտնելու տեսանկյունից. Արման Թաթոյանը հանդես եկել բացառապես մասնագիտական, փորձագիտական դիրքորոշում տեսակետ հայտնելու տեսանկյունից։